Արման Դավթյանը ընդհանուր վիրաբույժ, պրոկտոլոգ եւ ուռուցքաբան է, բժշկական գիտությունների թեկնածու եւ Գրիգոր Նարեկացի բժշկական կենտրոնի վիրաբուժական բաժնի ղեկավար։ Մասնագիտական գործունեության ընթացքում նա կատարելագործվել է ընդհանուր եւ լազերային վիրաբուժության, պրոկտոլոգիայի եւ ուռուցքաբանության ոլորտներում, համադրելով տարիների փորձը ժամանակակից բժշկության հնարավորությունների հետ։ Արման Դավթյանի մասնագիտական գործունեության հիմքում յուրաքանչյուր պացիենտի նկատմամբ բարձր պատասխանատվությունը, բժշկական ճշգրտությունն ու պրոֆեսիոնալ մոտեցումն է։ Հատկապես բարդ վիրաբուժական եւ ուռուցքաբանական դեպքերում այս մոտեցումը դառնում է բուժման գործընթացի կարևորագույն մասը։ Արման Դավթյանի մասնագիտական աշխատանքում կարևոր տեղ ունի ժամանակակից մեթոդների կիրառումը՝ բուժման առավել արդյունավետ եւ անվտանգ արդյունքի հասնելու նպատակով։ Որպես վիրաբուժական բաժնի ղեկավար, բժիշկ Դավթյանը նաև իր փորձն ու գիտելիքն է ներդնում բժշկական թիմի աշխատանքի կազմակերպման եւ զարգացման գործում։ Բժշկության մեջ մասնագիտական կատարելագործումը երբեք չի դադարում։ Շարունակական զարգացումն ու նորագույն մեթոդներին համընթաց քայլելը նրա մասնագիտական աշխատանքի կարևոր մասն են։ Արման Դավթյան։